Կանանց միջազգային օրվա արդիվ Գյումրու համայնքապետարանի նախաձեռնությամբ քաղաքի տարբեր փողոցներում հրապարակներում ծաղկներ են բաժանվել գեղեցիկ սերի ներկայացուցիչներին։ Նախաձեռնողների կողմից օրը տոնի վերածել ստացվել է։ Շատ հաճելի էր, փողոցով կանայք անցնում են աղջիկները ծաղիկներով, շատ հաճելի էր, ապրեք։ Նմանատիպ նախաձեռնությամբ են հանդես եկել նաև Գյումրու ճանապարհային ոստիկանության ներկայացուցիչները։ Վերջիններս կանգնեցրել են կին վարորդներին։ Այս անգամ սակայն ոչ թե խախտում արձանագրելու նպատակով, այլ ծաղիկ նվիրելու և բարեմաղթանքի խոսքեր ասելու համար։ Անսպասելի էր, ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր բոլոր անձնակազմին, ոստիկանության, ասեմ, որ լսվեցի դրական լիցքերով, լրիվ անսպասելի էր։ Ապրում ուրախ ու պիտ, այդպենք երթել եք ուսում, ապրջանք ուսում։